ադրբեջանցները փախնում են ուղղակի այդ տարածքներից, ինչը պատահել։ Վերջին շրջանում մի շարք ընտանիքներ կորցրեցին իրենց ընտանիքի անդամներին, նրանք պայթել էին ականների վրա, նրանք ուղղակի ընկել էին տարածքներ, որտեղ որ տեղի է ունեցել մարտեր և որ հետևանքով նաև այդտեղ մնացել են զենքեր, զինամթերքներ և երեխաներ են նաև վերցրել իրենց ձեռքերը, նռնակներ ու պայթել է իրենց ձեռքերում, այսպիսի դաժան դեպքեր են տեղի ունեցել ադրբեջանցների հետ Լեռնային Ղարաբաղում, հենց այն տարածքներում, որտեղ որ ապրել են հայերը մինչև 20 թվականի պատերազմը և որից հետո ադրբեջանական զինված ուժերի ներխուժումից հայերին դուրս հանեցին այդ տարածքներից և այդտեղ են հիմա տեղափոխվում ադրբեջանցները, այդ ադրբեջանցները ասում են, չէ, մենք ավելի լավ ապրենք Ադրբեջանում աղքատ կյանքով, քան գանք այստեղ, Ալիևը մեզ տա գումար, մենք չենք ուզում այդ գումարը, մենք վերադառնում ենք Ադրբեջան և սա անիծված հող է, մենք գիտենք, որ հայերը մի օր գալու են, ու այդ վախով իրենք այդտեղ չեն ուզում մնալ, նախային պատճառով, որ իրենք այդ ամեն ինչը տեսան իրենց մաշկի վրա և ավելի շատ համոզվեցին, որ դա անիծված հող է և այդ հողի համար կռիվները շարունակվելու են դեռևս, ոչ մի բան չի կանգնել, ուղղակի դադարեցվել է ժամանակավորապես, մարտերը կրկին պատերազմ Լեռնային Ղարաբաղում իհարկե լինելու է, քանի դեռ այդ խնդիրը չի լուծվել երկկողմանի հավասար պայմաններով և համաձայնությամբ, այսինքն չի կարող այդ խնդիրը լուծվել պատերազմով, որովհետև այդ խնդիրը եթե լուծվեց պատերազմով, ուրեմն հաջորդ անգամ պատերազմը հայտարարելու պարտվող կողմը, ինչպես որ եղավ 20 թվականին, 80-ականներին, 90-ականներին հայկական կողմը Լեռնային Ղարաբաղում հաղթանակ տոնեց, չփորձեց Լեռնային Ղարաբաղի բանակցություններում Ադրբեջանի կարծիքն էլ լսել, դրա համար Ադրբեջանը 30 տարի ուժեղացավ և 20 թվականին էլ լուծեց այդ հարցը իր ցանկությամբ ու հիմա էլ ինքը քո կարծիքը չի լսում ու ավելին է անում։ Մենք հաստատ ադրբեջանցներին սովի չենք մատնի, եթե ունենայինք ինչ-որ շրջափակած տարածք և այդտեղ ադրբեջանցներ ունենային սնվելու խնդիր, մենք հաստատ կապահովեինք ադրբեջանցների սնվելու խնդիրը, որովհետև մենք այդքան էլ դաժան ազգ չենք։ Եվ այս ամենը այսօր ապացուցում է հետևյալը, որ կամ պետք է Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմով վերջ դրվեր այդ խնդրին, Ադրբեջանը կամ պետք է մինչև վերջ վերացնենք, որ այսօր մեր կողքին չաճեցնենք այսպիսի թշնամի, կամ պետք է ելեմ ասում գնայինք խաղաղ բանակցությունների և ինչ-որ բան էլ Ադրբեջանի սրտով անենք, որպեսզի հարցը փակվեր, գնար սերունդը սերունդ զոհեր չտայինք։ Ամեն տարի, ամեն ամիս սահմանի եղելա զոհ կամ վիրավոր, սրանք հստակ փաստեր են, մինչև 2020 թվականի պատերազմը, դրանից հետո էլ եղել են զոհեր ու վիրավորներ ցավոք սրտի և ով է ասում, որ հետագայում չեն լինելու։ Հարցը չի լուծվել, ավելի վատացել է իրավիճակը, Հայաստանը եթե մինչև 20 թվականը բանակցում էր ավելի լավ պայմաններով, այսինքն Լեռնային Ղարաբաղ իր ձեռքում, հիմա Հայաստանը բանակցում է ոչ թե Ղարաբաղի համար, այլ բանակցում է Հայաստանի համար, սա է տարբերությունը։ Եվ այսպես շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ ադրբեջանական իշխանությունների դեմ իրականացվելու է ամենասարսափելին։ Ադրբեջանում տարածվում են տեղեկատվություններ, որ ադրբեջանցի կարկառուն ընդդիմադիր գործիչներից մեկը, ով որ լքել է Ադրբեջանը Ալիևի սպառնալիքների պատճառով, պատրաստվում է մահափորձ իրականացնել Ադրբեջանի նախագահ Ալիևի դեմ։ Այս հայտարարությունից հետո ամբողջ ադրբեջանական հատուկ ծառայությունները անցան գործի, որպիսի Ադրբեջանի նախագահի անվտանգությունը ապահովեն և բացահայտեն բոլոր նման գործողությունները, դեպքերը, թե որտեղից են գալիս այդ սպառնալիքները։ Ըստ էության Ադրբեջանի նախագահին սպառնալիքներ կարելի է հասցնել միայն
Ադրբեջանի սահմաններից դուրս, չնայած նրան, որ կան տեղեկատվություններ նաև այն մասին, որ Ադրբեջանի ներսում ևս Ալիևին չեն սիրում և Ալիևից ազատվելու համար հնարավոր է Ադրբեջանում տեղի ունենալ ռազմական հեղաշրջում։ Ադրբեջանական մի շարք փորձագետներ պնդում են, որ Ալիևը 20 թվականի պատերազմի հաղթանակից հետո ցմահ նստելու է գահին և իր իշխանությունը իրենից հետո փոխանցվելու է իր որդուն, ինչպես որ ինքն էր իր հորից վերցրել իշխանությունը, այնպես էլ իրենք հայր և որդի արդեն իսկ պայմանավորված, որ Ալիևից անցնելու է մյուս Ալիևին։ Այս ամեն ինչը կանխելու հետևանքներով արդեն գործողություններ են սկսել և այս ամեն ինչը տեղի ունենալու ըստ էության Եվրոպայում, որտեղ Ալիևը հաճախակի է լինում, նա հիմնականում իր ազատ ժամանակը անցկացնում է եվրոպական մի շարք երկրներում գտնվող իր վիլաներում և այնտեղ իրեն շատ մեծ սպառնալիք է սպասում։ Ադրբեջանի նախագահի հետևից փաստորեն ցանկանում են գնալ ոչ միայն հայերը, այլ նաև ադրբեջանցները, ովքեր որ Ադրբեջանից փախել են անարդարությունների և խտրականությունների պատճառով, ովքեր որ կարծում են, որ Ալիևը երկիրը տանում է կործանման, չնայած նրան, որ Ադրբեջանի իշխանությունը պնդում է, որ իրենք գրավել են Լեռնային Ղարաբաղը և իրենք արժանի են հավերժ մնալ իշխանության ղեկին։ Իհարկե այս ամեն ինչը կարևոր է երկրի անվտանգություն պահպանելը, բայց դրա հետ մեկտեղ Ադրբեջանի իշխանությունը անում է որոշակի գործողություններ, որոնք իրենց երկիրը տանելու է կործանման։ Իհարկե հայերի համար ուրախալի կլինի, որ Ադրբեջանը գնա կործանման, բայց ադրբեջանցների համար դա ցավալի կլինի և նրանք ցանկանում են Ալիևին ուղարկել կործանման, և նաև շատ կարևոր փաստ է արձանագրվել, սրա մասին դեռևս շատ քչերն են խոսում, ասում են հետևյալը, որ Ալիևից ազատվելու են նաև ընդդիմադիր գործիչները, ովքեր որ այլևս շանսը չեն տեսնում Ադրբեջանում իշխանության գալու, և նաև տեսնում են հետևյալը, որ Ալիևը օգտագործեց իր կապերը Թուրքիայում Լեռնային Ղարաբաղի խնդիրը իր օգտին լուծելու համար, հիմա Ղարաբաղի հարցը լուծված է և Ադրբեջանում շատերն են ցանկանում գալ իշխանության, և ցանկանում են գալ իշխանության ոչ թե ասելով, որ կգանք հայերից կվերցնենք հողերը, այլ ասելու են, որ Ալիևի թալանն ենք կանխելու և Ադրբեջանում նրանց իշխանության վերջն ենք տալու, որովհետև դա պետություն է, այլ ոչ թե թագավորական գահաշրջան։